Նախագահարայի Քարությունյանի առաջին կանգառը հրշեջ հնակետերից մեկում է, այստեղ իրականացվում է շուրջ օրյա հերթապահություն մինչև բերք հավաքի ավարտը։ Հրդեհի բռնկման դեպքեր պարբերաբար են լինում, բարեբախտաբար առ այսօր բերքի լուրջ կորուստներ չեն ունեցել։ Ունենք 3 հնակետ շրջանում, մեկական ավտոներով, ազնագազմը 3 հոգով, ունենք շուրջ օրյա հերթապահություն 2 ազնագազմով։ Եթե հրդեհների տարածքը մեծանում է ու շատ դժվարանում, նույնիսկ կանչում ենք 7-րդ հերթափոխով։ Նախագահի հանդիպումը Ասկերանի եւ Մարտունու շրջանների գյուղոլորտի պատասխանատուների եւ խոշոր հողօգտագործողների հետ է։ Հացահատիկայինների բերքի անբարման համար գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի պահեստները պատրաստ են։ Գարու կիլոգրամը մթերվում է 100 ցորենինը 110-ից 115, հնդկաձավարինը 150-ից կտվատինը 200 դրամով։ Օգտագործողները գոհ են համաված գներից եւ ընդհանրապես բերքահավաքի հետ կապված խնդիրներ չկան։ Մտահոգիչ հարցերը որոգման հետ են կապված։ Հանրապետության տարածքում հունվար-մայիս հատվածում տեղումների քանակը նորմալից պակաս էր 25-ից 30%-ով, արդյունքում պակասել է որոգման ջուրը։ Ինչպես են վարվելու գարանացան ցանկատարածությունների հետ, նախագահան առաջարկում է միասին որոշում կայացնել։ Իհարկե, այստեղ փոխհատուցման հարցը, աջակցության հարցը ինելու է այն մշակաբույսերի առումով, որոնք որի առումով կորուստներ ենք ունենալու, առաջին հերթին եգիպտացորենի, եւ եթե լինի նաեւ արևածաղկի բերքի կորուստներ, ելի փոխհատուցման համակարգը մուտք կմտածինք։ Որոշվել է, սակավաջուր ժամանակահատվածը հաղթահարելու համար ստիպված են հրաժարվել գարանացան հացահատիկայինների ցանկերը որոքելուց, այդ կերպ եղած ջուրը խնայելու բանջարաբոստանային կուլտուրաների եւ այգիների համար։ Քանի որ բանջարաբոստանային 1 հեկտարի արժեքը ավելի բարձր է մի քանի անգամ, քան գարանացանինը, եւ ավելի շատ աշխատող է ներգրաված այդտեղ։ Նախագահը գյուղորդի պատասխանատուին հանձնարարից աշխատանքային խումբ ձևավորել, որն էլ կուսումնասիրի ու կգն հատի ցանկատարածությունների վիճակը։ Ջրային տնտեսության պատասխանատուների հետ քննարկումը, եթե կարող է, կարողանան օրինակ 50 հեկտարան 10 պահին 10 պահում։ Գյուղատնտեսությունում բազմաթիվ ծրագրեր են կյանքի կոչվելու, այդ թվում է նաև որոգման համակարգերի արդիականացումը, իսկ մինչ այդ պետք է ապահովված լինենք ջրով։ Այդ առումով նախագծեր ունենք, առաջնայիններից է Թարթարի ջրերի տեղափոխումն Աջափնյա ջրանցք։ Դրան զուգահեռ Խաչենի ջրերի տեղափոխումը Խաթունարխ եւ Բաշարխ, Սովետարխի հետ կապված շտեղ կորուստներ կա Սովետարխումը, բետոնապատել կորուստները հասցնել նվազագույնի եւ նաեւ փորձել ավելացնել Սովետարխի հնարավորությունը, ջրի թողտրության հնարավորությունը։ Նշված աշխատանքները պետք է սկսել մինչև ընթացիկ տարվա հոկտեմբերը, այնպես որ եկող գարնանն անհրաժեշտության դեպքում պետք է կարողանանք Խաչենի ջուր փոխանցել դեպի այս ցանկատարածությունները, ավելացնելու են նաև արտեզիան ջրհորների քանակը։ Կա մի քանի պրոյեկտ, նախագահ ներկայացրեց երևի մասնավոր միջոցների հաշվին եւ հետագայում նաեւ պետական բյուջեի միջոցների հաշվից ջրամբարների կառուցում։ Եթե ատա աստվածավարտվի այս պրոյեկտները, մենք կունենանք շատ լուրջ ջրային պաշարների կուտակում եւ ավելի պլանավորված կիրականացնենք մեր գյուղատնտեսությունը։ Ասկերանի շրջանի խնապատի համայնքի բնակիչները նույնպես ջրի պակաս ունեն, դա վերաբերում է եւ ոռոգման եւ խմելու ջրին։ Նախագահ Արայիկ Քարությունյանը շրջվարչակազմի ղեկավար Հակոբ Ղահրամանյանի ուղեկցությամբ եղել է ակումբքում, որտեղ ջուրը շտով կմատակարարվի խնապատին։ Սա կարկար գետի, այսպես ասած, կարելի ասած մաքրված ջրերից է, որը պետք է տեղափոխվի Խանապատ գյուղի տարածքը, հետագայում օգտագործելու որպես և խմելու ջուր, և ոռոգման ջուր։ Նախագահան այսօր եղել է նաև հացահատիկայինների ցանկատարածություններում, հետևել Գարու բերքահավաքի ընթացքին։ Գենադի Երեմյան, Օվիկ Արաքելյան, օր